As zopar kudankvor ais amisnal ir verchin giragin hasuts mezi vogch aroch yev yegadzenk deroch duna zink bashtelu miasnapar ais saravodyan bashtamunk'a hadgatsvats e mer sireli hankutsial varchagan yegpor darelitsin artiv hansines sako yegpair kasabiani ir hishadaga ortnyalalla Մեր ծառայեսեր եղբայրը միշտ պատրաստական էր դերոճը ծառայության մեջ։ Ան ներգայիս փարքի մեջ է եւ արժանացած իր վարձքին։ Դեր օրդն է վերակույրը իր զավակները Հակոբ եւ Կոկոն ու մխիթարե զիրենք ու նաեւ իրենց փոլոր ասկագանական բարակաները։ Մեր արավոդյան բաշտամունքը Bidieskasink yerkelov 625-erort yerka Hodengais 625 ov Ararich hzor մեզ աուտկով դերոճքահում մոդեցնե Մեր բաշտելի հայրը սրդանց փառք կուդանք քեզի այս օրհնյալ դերունական օրվան համար որ անգամ եւս մեզի հավաքեցիր կուդաճարիտ մեջ որբեսի քանք եւ մեր սրդին շնորհակալություններ հայտնենք որբեսի մեր ցայներով մեր երկերով քու անունդ մեծարենք փառավորենք բադվենք
Փառք կուտան գովդեր, որ խոստմանդ համացայն մեր մեջ ներգայես այս արավոտ։ Եվ մենք այս հավատքով եկած ենք, քեզի հետ հանդիպում ունենալու, ոչ թե իրար երես դիտելու, հաբադեր քեզի հետ հաղորդակցելու և քո անուշ ձայնդ լսելու։ Շնորհակալ ենք գովդեր, քո բազմաթիվ փարիքներուդ համար, որոնք գվայլենք այս չար աշխարհի մեջ, Այով դեր փառք կուտանք, որ ներգայությամբդ մեզ գործնես, մանավանդ Սուրբ Հոգուին բնակության համար, այդ մեծ նվերին բարգևին համար փառք կուտանք, որ մեր սրդերում մեջ գբնակի և մեր կյանքերը գարաճնորդե, գուրախացնե մեզ, ամեն ճշմարտության մեջ գհաստատե։ Շնորհակալ ենք դեր, քո փարիքներդ անթիվ և անհամար են, Բոլորին համար մեր սրդին երախտագիտությունը գայտնենք։ Դեր շնորհակալ ենք նաև խոսքիդ համար, որ մեր ոտքերուն լույս է, մեր շավիղներուն ճրագ է։ Փառք կուտանք, որ քո խոսքդ մեր մտքերը գլուսավորե, մեր սրդերը գլուսավորե, և այսպես ավելի լավ կճանչնանք քեզ, քո ստորոքելիներդ, քո գործերդ, քո սքանչելի գործերդ մեր կյանքերուն մեջ Ցայդուն են ով դեր, փառք կուտանք բոլորին համար, ընդունե այս արավոտ մեր բաշտամունքը, և ըլլա որ այս պահը բոլորիս համար հատուկ պահ ըլլա։ Այով դեր նաև այս պահուս գիշենք մեր բոլոր սիրելիները, որոնք մեզ մի առաջ քեզի միացան, անոնք գադարյալ ուրախության մեջ են։ Շնորհակալ ենք դեր այս երջանիկ և հաստատուն հույսին համար, որ քո վրա հիմնված է։ Այո դեր, մեր հույսը փուչ փիլիսոփայություններու վրա հիմնված չէ, հաբա քո խոսքիդ և քո անձիդ վրա հիմնված է, որովհետև թուն ես ճշմարիտ հույսը։ Այո դեր, թունս իր, ես եմ ճամփան ճշմարտություն և կյանքը, ես եմ հարությունը ու կյանքը։ Փառք կուտանք դեր, որքանալ նեղություններ, դժվարություններ ունենանք այս աշխարհի մեջ, Քալու փարքինքով ոչինչ են, զորացնես մեզ ամեն օր այս հույսով և մեր հավատքը ամրապնդես։ Դեր գաղոթենք բոլոր անոնց համար, որոնք դժվարություններում մեջ եկածին, մանավանդ հիշես սկավորները դեր, հիշես դեր որբևարիները, իրենց անուններովը շնորհած կայդարչև գբերեք, որպեսզի բոլորին մխիթարես, զորացնես, քաչալերես, Եվ անոնց հավատքը ամրապնդես, մանավատքը խնդրենք դեր մեր Ռիտա քրոջ համար, քու ներգայությամբ դեր անոր մոտ ըլլաս, և թփչիս, զորացնես, մխիթարես, քաչալերես, որպես այս դժվար օրերում մեջ դեր ան իր հավատքի մեջ հաստատուն քու անունդ փարապանե, փարավորե, և այսպես ով դեր մեր բոլորին կյանքի մեջ երորդությունը փարավորվի, հիշես դեր այս պահուս, ուր որ հավաքված աշխարհի բոլոր կողմերը, քո զավակները քեզ գբաշտեն, անոնց վրա էլ քո օրհնությունդ հանգչի, և դեր խոսքիդ մատաղարարությունը օրհնություն դառնա։ Գաղոթենք մեր հայրենիքին համար, ով դեր չենք կրնար չհիշել դեր մեր հայրենիքը, մեր ժողովուրդը, Հայաստանը, Արցախը, գխնդրենք ով դեր, որ թուն հրաշներ գադարես, այնպես մը գործե քո հոգիդ, որ դեր խոնարին քո առջևդ և բոլոր սրդով քեզ բաշտենք ու ոչ թե միայն շրթներով, հիշես մեր բոլոր ղեկավարները դեր իմաստությամբդ օժդես, և դեր այսպես մեր ժողովուրդը ցերկերուդ մեջ առնես, և մեր ժողովուրդի միջոցով այնպեսի հրաշներ գադարես, որ բոլոր ազգեր քիտնան, թե մենք քու գդենք և քեզի գպատկանինք։ Այս պաշտամունքը սկիզբեմ մինչև վերջներ ցերկերուդ կանցնենք և թուն փարավորվիս Հիսուսի անունով, ամեն։ Աստծո խոսքին ուզենք հատկացնել ժամանակը։ Այսօր հիշադակի պաշտամունքը լալով ուզեմ ձեզի խոսիլ հավիտենական կյանքի մասին։ Ասկե մեկ տարի առաջ էր, Սակո եղբայր Քասաբյան մեզ թողեց և իր սիրելի փրչին միացավ, ըլլալու անոր հետ և նաև իր մի առաջ մեկնող բոլոր սուրբերուն հետ։
ժառանգելու համար հավիտենական կյանքը Քրիստոսի հետ։ Եթե որդիներ, ուրեմն ժառանգորդներ, այո, ժառանգորդներն են Աստծո և ժառանգագից Քրիստոսի։ Այս պատճառով աշխարհի մեջ մեր գրած նեղություններուն, չարչարանքներուն գհամբերենք, որպեսզի անոր փառքին ևս մասնակից դառնանք, գսի առաքյալը Հռոմայեցիս 8:17. Երանելի են բոլոր անոնք, որ մեզմի առաջ այս փառքին հասան։ Սակո եղբայրը այդ երանելիներուն մեջ գտնվի։ Հաճախ եղբոր խոսքերը ականջիս կհնչեն, երբ անհիվանդանոց կգտնվեր, իր հետ հերացայնով կխոսեինք, գաղոթեինք, ան գսեր, ես պատրաստ եմ, մահեն չեմ վախնար։ Այս խոսքերը գրնա ասել մեկը, որ Հիսուսով հաշտված է Աստուծո հետ։ Խիղճը և միտքը հանգիստ է և Քրիստոսի խաղաղությունը գվայել է իր սրդի մեջ։ Օրհնյալը լավ մեր եղբոր հիշադակը։ Եվ գաղութենք, որ Աստված զորացնե իր գոհագիցը վերան, նաև Հակոբը, Քոքոն, իր սիրելիները, առաջնորդեզ իրենք իր իմաստությունովը, որպեսզի գարենան կյանքի դժվարությունները թիմակրավել։ Թող Սուրբ Հոգին մխիթարե նաև մեր բոլոր որբևարիները, աղոտկով բոլորին շնորհացքային առջև կփարսացնենք, որ դերս իրենք զորացնե ֆիզիկապես, հոգեպես, որպեսզի շարունակեն դերոջը հետ քալել հավատարմությամբ, մինչև որ բոլորս հասնենք մեր վերջին փնակավայրը, երկինքը, հոնալ բաժանում չգա։ Փառք կուտանք այս փառավոր հույսին համար։ Ճշմարիտ հավատացյալը այս հույսով գաբրի և այս հույսով իր աչքերը կփակե։ Ուրեմն, մեր նյութը պիտելա հավիտենական կյանքը Քրիստոսի հետ։ Եվ այս սուղությամբ պիտի գարտամ մեր տիրոջ բարեխոսական աղոտքեն համարմը, որ արձանագրված է Հովաննու ավետարանի 17-րդ գլուխի մեջ։ Այդ համարը երրորդ համարն է, որ մեդկը դիդոսի ուղված նամակենալ պիտի գարտամ համարմը։ Ուրեմն, Հովաննու 17:3-ի մեջ այսպես կսե մեր դերը։ Եվ այս է հավիտենական կյանքը։ Եվ այս է հավիտենական կյանքը, որ ճանչտան քեզ միմիայն ճշմարիտ Աստվածդ, ու Հիսուս Քրիստոսը զորդուն ղրգեցիր։ Դիդոսի նամակենալ, դիդոս 3:7-ի մեջ այսպես կսե, բայց եկեք 4-ին գարտանք, 4-րդ համարեն, դիդոս 3-րդ գլուխ, 4-ին պիտի գարտամ։ Բայց երբ մեր փրկիչ Աստուծուին քաղցրությունը ու մարդասիրությունը հայտնվեցավ, ոչ թե արդարության գործերեն զորոք մենք ըրինք, հաբա իր ողորմությանը համեմատ մեզ փրկեց նորեն ծնանելու ավազանի միջոցով ու Սուրբ Հոգի նորոգելովը, զոր արադորեն թափեց մեր վրա Հիսուս Քրիստոս մեր փրկչին ձեռքով, որպեսի անոր շնորհքով արդարացած հավիտենական կյանքի հույսով ժառանգը լինենք։ Հավիտենական կյանք։ Աստվածաշունչի ընդփռնումով հավիտենական կյանք չի նշանակել միայն մահեն յետքը գոյատևել։ Աստծո խոսքը, երբ հավիտենական կյանքի մասին գուսուցանե, միայն մարդուն հոգին գոյատևման շուրջ չի խոսիր, հիմնական այդ չէ։ Անհավատ մեղավորներ, Աստծո թեմ պայքարող մարդիկ ալ մեռնին, յետքը հավիտյան գաբրին անոնց հոգիները, Ներոնը, Վեսպասյանոսը, Թոմետյանոսը, Հիտլերը, Ստալինը,
Անոնքալ Հավիդյան Գաբրին Ձաձուկ փամ չէ որ բոլոր գրոնքները գհավադան թե Հավիդենական գյանք քոյություն ունի եւ իրենց ըմբռնումով գնագարակրեն զայն Հարցը այն չէ թե ես ինչպես հասկացած եմ Հավիդենական գյանքը Հարցը ով գրծած է Հավիդենական գյանքի մասին խոսիլ Եվ որքան վստահելի է ան որ խոսած է այս մասին Արասպելներու հավատացողներն ալ հետևողներն ալ Հավիդենական գյանքի մասին գխոսին Արասպելը մտքի երևակայության արդատրություն է Գրաբաշտական գրոնքներու փիլիսոփայությունը արասպելներու վրա հիմնված է Անոնք ալ գհավատան թե Հավիդենական գյանք քոյություն ունի Ասյո մեջ գրոնքներ կան, որ երբ այրը մահանա, գինը ողջ-ողջ այրին հետ կթաղեն, որպեսզի իր հավատացյալ ամուսինը առանց գինի չմնա Հավիդենականության մեջ։ Գնամոլության վրա հիմնված գրոնքն ալ լայն ծավալի վրա գուսուցան է իրենց հետևորդներուն, որ անոնք չմտահոգվին, երբ մեռնին, Քանի որ Հավիդենականության մեջ գույս աղջիկներ իրենց կսպասեն գհավատան թե երբ մեռնին Հավիդյան պիտի ապրին Մեր ժողովրդի մեջ ալ խելացիներ կան որոնք գհավատան Հավիդենականության ապա ցույց իրենց մեռնող բարեկամին հավատացյալ բարեկամին Թակաղին մեջ օղի շիշեր գտնեն որբեսի հավատացյալ բարեկամին Հավիդենականության մեջ եթե սիրտը օղի ուզե կոնե խմե գհավատան Հավիդենական գյանքի Քրիստոնեական մեջ բոլորովին դարբեր իմաստ ունի Հավիդենական գյանքը միայն քոյադևել չէ Սուրբ Գիրքը որակին մասին գխոսի Եթե միայն հարուցյալ Քրիստոսի նայինք ու անոր խոսքը լսենք, պիտի հասկանանք, թե որքան փառավոր է Հավիդենական գյանքը, որակավոր է, որակ կա, վիճակ մգա։ Միայն ճշմարիտ, միակ ճշմարիտ աղբյուրը դեղեկանալու Հավիդենական գյանքի մասին Աստվածաշունչն է։ Որովհետև Աստվածաշունչին հեղինակը Հավիդենական Աստված ինքն է ու մենք անգել լսելու ենք Հավիդենական գյանքի մասին Ան Հավիդենական Աստված ըլալով գրնա մեզի խոսին եւ հայտնել Հավիդենական գյանքին շուրջ Ցեզմե ով Ադամնապուշի գերտա եւ գսե աչկերս գարմրեր են գցավի Հաջիս լուծում մունիս Ադամնապուշի բիցե սխալ հասցեի եկերես Ագրաները պրոբլեմ ունին գլուծեմ Թուն աչքի մասնակետի պետք երթաս Հետևաբար Հավիդենականության մասին լսելու ես Հավիդենական աստուծմե որ երկինքն էր ու մարմին արավ եւ խոսեցավ Ըսգիսպեներ փանը Եվ Փանը Աստված էր, Աստուծո քով էր, եւ Փանը խոսքը լոգոս մարմին արավ ու մեր մեջ փնագեցավ։ Եվ անոր փառքը տեսանք հորմե միածնի փառքին պես։ Պատմության մեջ միակ անձը, որ ասավ, ճշմարիտ, ճշմարիտ կսեմ ցեզի, ան որ ինձի գհավատա, իմ անձից գհավատա, Հավիդենական գյանք ունի։ Ոստի Աստվածաշունչի ուսուցումով Հավիդենական գյանքը նշանակե Քրիստոս, Քրիստոս։ Եվ Հավիդյան անոր հետ ըլլալ։ Այս է Հավիդենական գյանքը։ Առաջին Հովաննու 5-րդ գլուխի մեջ այսպես կգարտանք 5:11-12 Եվ վկայությունը այս է,
Vorasvats mezi havidenagan gyank tvav u ais gyankh anor vortvui meche. An vor vortin entunadze gyank uni yev an vor astso vortin entunad che gyank chuni. Havidenagan gyankh Kristos inkne. Yev aise havidenagan gyankh vor janchnan kez mimiayn jshmarit asvatsat ու Հիսուս Քրիստոսը որ թուն գրգեցիր։ Ուրեմն Քրիստոսի արաքելության անոր խաչին վրա գադարած փրկակորձության անոր անցին հավատալով հավիտենական գյանք գունենանք։ Գյանքը որում մեջ Աստված կա, Քրիստոս կա, եւ ուր որ է ան Քրիստոս Քրիստոս ուր որ է մարդուն յանքի մեջ հոն գադարյալ երջանկություն, խաղաղություն, ապահովություն գա, արդարություն, սրբություն եւ սեր գա։ Խաչին եւ խաչալին թշնամիներն ալ հավիտենական յանք ունին, սակայն հոն ասված չգա։ Եվ այդ փավարարը իրենց յանքը թժոխային դարձնելու Հավիտենական ցանկի առնչությամբ գալք մջշմարդություններ ցեր ու շատրության բիդանցներ մեր մխիթարության համար։ Որ դեսնենք, թե ինչ փարավոր է այն վայրը, ուր մենք պիդերտանք։ Առաջին, կուզեմ ասել, թե մարդը ստեղծված է, որ հավիտյան ապրի, ան հավիտյան գաբրի, այդպես ստեղծած է ասված։ Սակայն մեղքին պատճառով մահը մուտք կորցեց։ Եթե գարտանք Հրոմայեցիս 5:12-ի մեջ այսպես կսե արակյալը. Վասնզի ինչպես մարտեմը մեղքը աշխարհ մտավ, եւ այն մեղքեն մահը, եւ այնպես ամեն մարտոց վրա դարածվեցավ մահը, քանզի ամենը մեղանչեցին։ Այս մահը թե հոգեոր եւ թե ֆիզիկական մահ է։ Հոգին մեռավ։ Հոգևոր մահը աստծուցում է, բաժանում է։ Հոգին աստծո բատկերով ստեղծված այն մասն է, որուն միջոցով մարդը աստծո հետ կհաղորդակցի։ Հոգին այն հոգևոր ընդունակություններն են, որ աստվածալ ունի՝ միտք, գամք, զգացում, խոսին, խոսիննալ հոգևոր ընդունակություն է։ Սակայն մեղքին պատճառով այս հոգին ալ մեռավ, այսինքն չի գրնար աստծո հետ հաղորդակցիլ եւ անոր համար ապրիլ, չի գրնար, մեռած է։ Անգեղծ աբաշխարությունով մեղքը թողելու եւ աստծո գողմը անցնելու որոշումով մարդու մեջ այս մեռած հոգին վերստին գծնի, գգենթանանա, ջանք կունենա։ Որմե յետկը ան գրնա աստուծո համար ապրիլ եւ անոր հետ հաղորդակցիլ։ Հետեւաբար հավիտենական յանքի առնչությամբ առաջին ճշմարտությունը զոր հասկանալու ես, թե թուն անմա հոգի ունիս եւ ան հավիտյան գաբրի։ Հարցը սակայն ուր պիտի անցնե այս հոգին իր հավիտենականությունը։ Քրիստոսի հետ, աստուծո հետ, թե ոչ անգե հավիդյանաբես, հավիդենաբես բաժնված ուրիշ վայրի մեջ։ Եթե հարցնես զիս, ինչպեսի վայր մնա այդ ուրիշ վայրը, գտելաթրեմ, որ նոր գդագարանը գարտաս, որովհետև այդ հարցումին Հիսուս ինք գպատասխանե եւ դասնյակ անգամներ հիշած է Աստուծո իշխանությունը եւ անոր դերությունը մեր ժողներուն հավիտենական վայրը։ Եվ այս կդանի մեզ երկրորդ ճշմարտության հավիտենականությունը վայր մնե, վայր մնե։ Դիրող վիճակ մգա հավիտենականության մեջ։ Ինչպես ասինք, միակ ճշմարիտ աղբյուրը ուրգե գրնակ դեղեկություններ ստանալ հավիտենականության մասին Աստվածաշունչն է։ Աստուծո խոսքը
Հավիտենականության մասին երկու վիճակներու եւ վայրերու մասին գխոսի։ Իրենց անուններով գխոսի։ Երրորդ վայր քոյություն ունի, եթե ունենար Սուրբ Գիրքը պիտի խոսեր այդ մասին։ Յուրաքանչյուր մարդ, որ աշխարհ գուքա, երբ իր աչքերը գպագե, այս երկու վայրերեն մեկուն մեջ պիտի գտնվի, ըմբռնե կամ ոչ, հասկնա կամ ոչ, հավատա կամ ոչ, գացությունը չի փոխվի։ Մենք հավիտենական կյանքի մասին գխոսի գահավատանք, ոչ թե որովհետև գահավատանք անոր համար հավիտենական կյանք կա, որովհետև Հիսուս ինք գխոսի, Աստծո խոսքը գխոսի։ Եվ հիմա որքան որ ժամանակս ները գուզեմ ձեզ խոսիլ այն վայրի մեջ, ուր Աստված կփնագի, դիեզերքի արարիչը եւ մարդուն փրկիչը, մեր հավիտենականությունը հոնե, հոնե։ Այդ վայրը գոչվի թրախտ եւ երգինք, ոչ թե թրախտ կամ երգինք։ Բացադրեմ, առանց մանրամասնության երթալու բացադրեմ, շնորհքի տնտեսության մեջ մեռնող հավատացյալներ թրախտ երթան։ Թրախտը այն երջանիկ վայրն է, որու ակնարգեց Հիսուս, երբ խաչին վրա աբաշխարող ավազակին ասավ. Այսօր ինձի հետ ուր պիտի լաս թրախտին մեջ, այսօր ինձի հետ թրախտին մեջ պիտի լաս։ Այս վայրի մեջ ննչո հավատացյալներուն հոգիները ցերպազատված անիձյալ հողե մարմինեն, մարմինին բոլոր գաշկանդումներեն, գադարյալ խաղաղության եւ անպատմելի ուրախության մեջ են։ Եթե կարելիությունը ունենայինք անոնց հարցնելու, գուզեք դարձյալ երգինքալ, առանց վարանելու ոչ մի դլար պատասխանը։ Թրախտի մեջ ննչող հավատացյալներ գսպասեն վերջին փողին հնչվելուն, որպեսի փառավորյալ մարմիններ հագնին, հարություն առնելու եւ հափշտակվող եկեղեցին հետ Քրիստոսի ադյանին առջև բարձադրվելու։ Փառավոր է, փառավոր է։ Պետք է մարմին առնել եւ Աստծո խոսքը գխոսի այդ ուղղությամբ։ Պիտի գարտամ առաջին Թեսաղոնիկեցվոց 4-րդ գլուխի մեջ հոն գսե, դարձյալ առաջին Կորինթացեց թուխտենալ պիտի գարտամ, հետևյալ գսե առաքյալը առաջին Թեսաղոնիկեցի 4:14-17 գարտամ, լավ լսեցեք։ Վասնզի զայս գզրուցենք ցեզի դերոջը խոսկովը, թե մենք որ մինչև դերոջը քալուստը ողջ կմնանք, փնավ ննչեցյալներեն առաջ պիտի չանցնինք։ Վասնզի դերեինք ասդարարության հրամանով, հրեշտակապետին ցայնով ու Աստուծո փողով երգինքեն պիտի իջնե, եւ Քրիստոսո մեռածները առաջ հարություն պիտի առնեն, անոնք որոնք թրախտի մեջ գնընչեն, հարություն պիտի առնեն առաջ անոնք։ Եթե մենք գալ որ ողջ մնացած ենք, անոնց մով մեկտեղ պիտի հապշտակվինք, ամբերով դերոջ առջև ելնելու օդի մեջ։ Իսկ առաջին Կորինթացի 15:51-53-ի մեջ այսպես գսե. «Ահա ցեզի խորհուրդ մգզուրուցեմ, ամենս պիտի չնընչենք, բայց ամենս ալ պիտի փոխվինք, հանգարձակի աչքոցել փանալու մեջ, վերջին փողին հնչվելու ադենը, որովհետև փողը պիտի հնչվի ու մերելները հարություն պիտի առնեն առանց ապագանության, եւ մենք էլ պիտի փոխվինք, վասնզի պետք է որ այս ապագանացու մարմինը անապագանություն հագնի ու այս մահկանացուն անմահություն հագնի»։ Որ մե յետքը, երբ հարությունը դեղի ունենա փողը, այս փողը ննչող հավատացյալներ պիտի լսեն միայն, անոնց համար է հարություն պիտի առնեն։ Եվ որ մե յետքը երգինք, բարձադրվել են յետքը, ապրիս բարի ու հավատարիմ ձարախոսքը լսել են յետքը, Քրիստոսի ադյան առջև երգինք,
որպես Քրիստոսի ժառանգորդներ հոն անցնելու մեր հավիտենականությունը։ Հավիտենական կյանք Քրիստոսի հետ։ Բողոս Արաքյալ այս վայրը հափշտակվեցավ եւ չգրցավ բարեր գտնել նկարակրելու համար երկինքի փառավորությունը եւ գսե։ Լսեցի չբատմվելու խոսքեր, զորոք մարդուն արժան չէ ասել խոսիլ։ Երկրորդ Կորինթացի 10:4։ Ուրիշ տեղ մը գսե, ասված այնպեսի դեղ մը պատրաստած է իրեններուն, որ բարեր չգան, աչք չէ տեսեր, ագան չէ լսեր։ Հոն է քրիստոնյային ճշմարիտ հավատացյալին հավիտենականությունը։ Որքանալ ոդանավորներ ու քիրքեր քրվին երկինքի փառքը նկարակրելու, դագավին մեր սահմանապակ մտքերը կարող չեն ըմբռնելու երկինքի իսկական փառքը եւ փառավոր վիճակը, ուր պիտի ըլլա մեր հավիտենական բնակավայրը Քրիստոսի հետ։ Միայն գրնանգս էլ, ինչ որ Աստծո խոսքը ասած է, որոշ պատկերներ տված է, որպեսզի մեր այս սահմանափակ միտքը հասկանա։ Գրնանք ասել, թե հոն ցավ ու արցունք չկա։ Հոս գուլանք, հոս արցունք կա, հոս կցավինք, հոն չկա։ Ադելություն եւ նախանդ չկա։ Պատերազմ չկա, որովհետեւ մեղք չկա։ Հոն խաղաղության իշխանը արդարությամբ եւ սրբությամբ կթակավոր է։ Այսպեսի վիճակ մնե հավիտենականությունը քրիստոնյային համար։ Եվ այս գիտակցությամբ Պողոս Արաքյալ Փիլիպեցվոս թուղթի մեջ այսպես գսե 1:21-23 գսե. «Վասնզի ինձի համար ապրիլը Քրիստոս է ու մեռնիլը օգուտ»։ Լսած եք մեգեմը, որ գսե մեռնիլը օգուտ է։ Ասողը այդ ադեմվա հույն փիլիսոփաներուն հետ գմրցակցեր։ Արիսպակոս փլուրեն ջար տված է։ Փիլիսոփա մներ, բայց հետևյալը գսե, ինք գսե, մեռնիլը օգուտ է, հապա եթե մարմինի մեջ ապրիլս իմ քորձիս բդուղ գբերե, ալ չեմ քիդեր որը ընդրեմ, երկու կողմենալ նեղը մնացած եմ, մեկնելու ու Քրիստոսի հետ ըլլալու փափակ ունենալով, քանզի այն շատ ավելի աղեգ է»։ Քիդագից մեկը գրտն այս խոսքերը ասել։ Քիդագից Պողոս Արաքյալ ամենայն քաջությամբ գսե, հանդիպած եմ շատերու գսեն, մարդոցմե ով քացեր է եկեր է, որ բատմե մեզի հավիտենականության մեջ ինչ կա, Երանի թե ասված, ասված ամենագարող չէ, քոնե դարին մի քանի անգամ բոլոր աշխարհի երկիրներու մեջ մի քանի մարդիկ ղրգեոն ցույց տա, որքան բատմե եւ հավատամ մարդիկ, ասված գարող չէ այդպես բան անելու։ Մարդը չի գրնար երթալ եւ քալ ու բատմել, որտեւ երթա ալ չի վերադառնար։ Բայց Հիսուս ինք եկավ ասելու, թե հավիտենական կյանք կա, վայր եւ վիճակ կա։ Իր քարոշչությունը սկսավ աբաշխարեցեք, վասնզի երկինքի թագավորությունը մոտ է։ Ինչ թագավորություն? Երկինքի թագավորությունը մոտ է։ Ասել ուզեց, ուրիշ թագավորություն մգա, ուրիշ աշխարհ եւ վայր մը, վիճակ մգա, իմ թագավորությունս այս աշխարհեն չէ։ Ան ասավ, Աստուծո հավատացեք, ինձյալ հավատացեք, գսե իմ հորստունը շատ բնակարաններ կան, հապա թե ոչ ես պիտի ասեի, հիմա գերթամուցեզի տեղ կպատրաստեմ, եւ երբ գերթամուցեզի տեղ պատրաստեմ, նորեն կուքամ եւ ձեզ քովս կառնեմ, որպեսի ուր ես եմ թուգալ հոնը լակ։ Ուր ես եմ թուգալ հոնը լակ։
Հիսուս սուտ չի խոսիր։ Ամեն մարդ սուտ է, բայց Հիսուս սուտ չի խոսիր։ Անորեն բիդիկա, անպայման բիդիկա, մարդիկ հավատան կամ ոչ, Հիսուս նորեն բիդիկա։ Եվ մենք անոր հետ բիդլանք, հավիդյանս, Քրիստոսի հետ։ Մենք պիտի տեսնենք արքանորմը, անպայման պիտի տեսնենք, եւ այդ օրը մոտեցավ։ Պատրաստ ես։ Երկը գսե, պիտի տեսնենք արքանորմը, պիտի տեսնենք։ Մեզ մի առաջ մեկնող մեր բոլոր սիրելիներուն պիտի միանանք այն վայրի մեջ, ուր Քրիստոս կթագավոր է։ Սակայն առաջ հոս մինչ գաբրիս ֆիզիկապես քու սրդիտ մեջ թակավորելու է, որպես երբ աչկերը թպագես, թակավորիտ հետը լաս։ Հոս ով գթակավոր է քու գյանքիտ վրա, անոր հետ պիտը լաս հավիդենագատության մեջ։ Եթե սադանան գթակավոր է, անոր հետ պիտը լաս։ Եթե Քրիստոս գթակավոր է, Քրիստոսի հետ պիտը լաս։ Ինչ փառավոր հույս, ճշմարիտ հույս է ասիգա, ոչ թե ինչն ենք, մեզի այդպես սորվեցուցին, մեր մեծ բաբաները ասին, որ մեր նիստն է Հիսուս բաբային քիրգը գերտաս, և մենք ալգահավադանք, ոչ, այս ճշմարտությունները Հիսուսի փերնե ելած են, որ գենթանի է, հարուցյալ դեր է, գաբրի, հրաշներ կգադարե, անոր հետ պիտի անցնենք։ Ընդունած ես դեր Հիսուսը, որպես թագավոր սրդիտ վրա, եթե այո, երանելի ես, ամենա երջանիկ մարդն ես։ Իսկ եթե ոչ, չես ուզեր այսօր ընդունիլ, հրավիրել դեր Հիսուսը սրդիտ մեջ, որպես թագավոր, և անոր խաղաղությունը վայելես, ուրախությունը վայելես։ Հարցը հավիդենական գյանքի հավատալ չէ։ Հարցը, ուր պիտի անցնես հավիդենական կյանքը։ Խոր է այս մասին։ Եթե Աստուծո հոգին քեզի խոսեցավ, հիմա նստած տեղդ, սիրդդ բարձրացուր, ասե դեր Հիսուս, այսօր հասկացա, թե հավիդենական կյանքը ունես, եկուր սրդիս մեջ, սրդիս թագավորը ուն եղիր, և այսուհետև գուզեմ, որ ունը լաս իմ կյանքիս թագավորը, հրավիրե դեր սրդիտ մեջ։ Եվ եթե բաշտամունք է հետ գպապակից միասին աղոթենք, հավելվածական դեղեկություններ արդել, դրամատրված եմ, երանիտ է, թող Սուրբ Հոգին այս ճշմարտությունները մեր սրդերում է չթրոշմ է, և կյանքի դժվարություններում դակ ընջված չաբրինք, հավիդենական կյանքի հույսով և հավատքով թիմակրավենք բոլոր դժվարություններ, առաքյալը գսե մեր այս չնչին նեղությունը, որ հոս գաբրինք, քալու փարքինքով ոչինչ է, չի փախտադվիր։ Այնպես որ դեր օրհնեցես, և այս հույսով, հավատքով շարունակենք բոլորս իր փարքին համար ապրելու։ Ամեն։ Հովաննու 3-րդ գլուխ 3-րդ համարը գսե, եթե մարդը նորեն չզնանի, չի գրնար Աստծո թագավորությունը տեսնել։ Դեր շնորհ, որ ամեն մեկուս համար այդ նորեն զնանելու վիճակը իրականություն մլա, որպեսզի գարնանք հավիդենական կյանքը ժառանգել։ Պիտի վերջացնենք երգելով 254-րդ երգը, թե հաջախ ամայի ըլլա մեր ուղին, բիտ դեսնենք արքան օրմը։ Բոլոր դուները պիտի երգենք, վերջին դունը ոտքի և հովիվին աղոթքով պիտի փակենք։ Thank you.
Այով դեր պարկ ուդանգ այս հույսին համար, որ օրմը կեզ բիտտեսնենք, հիմա հավատքով գտեսնենք, հավատքով կեզի հետ գկալենք, հավատքով կեզի հետ գհաղորդակցինք, ինչպես այսօր վայելեցինք ու ներկայությունդ, բայց օր պիտի գա, որ մեր հավատքը դեսության պիտի փոխվի, մեր հույսը պիտի իրականանա. Մինչև այն օրը, ով դեր մեզ արթուն և զգաս պահես, քու շնորհքիդ մեջ պահես, շնորհակալ ենք դեր իրապես երանելի են, անոնք որոնք քեզ ունին որպես թագավոր դեր և փրկիչ, պարկ ուդանք, որ մեր ուրախությունը, երջանկությունը միմիայն քու մեջդ կդանք, այն օրը, երբ մեր սրդերը ներս մուտք գործեցիր, մեր սրդերը, մեր կյանքերը հեղաշրջեցիր, քու ներկայությունովդ ջոխացուցիր, պարկ ուդանք դեր, այս հույսով գաբրինք և այս հույսով ալ մեր աչկերը կփակենք, օգնե դեր, որ քեզ սիրենք բոլոր սրդով, և դեր քեզի համար այս հավիտենական կյանքի հույսին վգաները թարնանք, մեր շուրջը գտնվող շվարած, գործված խավարի մեջ ապրող մարդոց, դեր զորացեն ես բոլորս, բոլորիս հավատք ամրապնդես, և մասնավոր դեր, քու շնորհած կայդ արչև կբարձրացնեմ մեզի և քեզի սիրելի եղող բոլոր որբևարիները, զիրենք ֆիզիկապես և հոգեպես զորացնես և իրենց հավատքը ամրապնդես, թուն որբևարիներուն հայրն ես, զանոնք անոնց հոգադարն ես, քեզի գանցնենք, և դեր խաղաղությամբդ հիմա արձակես մեզ, քու բարի ձեռքերդ մեր բոլորին հետ ըլլավ այսօրվա մնացյալ ժամերու մեջ և քալիք օրերու մեջ, բարքիդ համար, ամեն։Thank you.